فرانسيين أخاجاي مانويل ماكرون يركوش أبتيور هايتارة لور يوروبا كان يركنر ميأكارسي كان وريدنك بيتك باتراستفن روساستاني كومي تاراتشكا تارينرين هنارا ور هارتساكمانة يور بيتك أفليشاد جانكير غورتا درفن أوكرانيا إن فينانسا كان فرازما كان أوكنوتشون ترامادريلو هما رايت نمبر رويترز Եվրոպայում ամառային ավիատոմսերի գները այս տարի կրկին կբարձրանան մինչև 10%-ով։ Այդ մասին հայտնել են Ryanair ընկերությունից, գնաճը կապված է Boeing-ի եւ Airbus-ի օթանավերի հետ կապված խնդիրների հետ։ Մագի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը նախազգուշացրել է, որ բազմաբևեր աշխարհը ուժեղ եւ բազմակողմ ինստիտուտների բացակայության պարագայում կարող է հանգեցնել քաոսի։ Ինչպես փոխանցում է 10 այս մասին Գուտերեշը հայտարարել է Ժնևու մարդիրանքների խորհրդի 55-րդ նստաշրջանի բացմանը։ ԵՄ-ի եւ ՆԱՏՕ-ի առանձին երկրներ քննարկում են երկողմ պայմանավորվածությունների հիման վրա իրենց զինվորականներին Ուկրաինա ուղարկելու հնարավորությունը։ Այդ մասին հայտարարել է Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոն Փարիզում նախատեսված խորհրդակցությունից առաջ։ Թշնամի երկրի նախագահը հերթական հողորտանքներն է հնչեցրել Հայաստանի ազգային։ Հայաստանը պետք է իմանա, որ միակ ճանապարհը Ադրբեջանի բոլոր պայմաններն ընդունելն է, հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Թուրքիան չի բացի Հայաստանից ցամանը, քանի դեռ Ադրբեջանը եւ Հայաստանը միջև բոլոր խնդիրները չեն լուծվել։ Ինչպես հաղորդում է ԱՊԱ-ն, այս մասին հայտարարել է Թուրքիայի ազգային մեծ ժողովի պատգամավոր թուրք-ադրբեջանական միջխորհրդարանական բարեկամության խմբի ղեկավար Շամիլ Այրիմը, ելույթ ունենալով Անկարայում թուրք-ադրբեջանական բարեկամության հիմնադրամի եւ Թուրքիայի ազգային մեծ ժողովի կողմից կազմակերպած արարողության ժամանակ, որը նվիրված էր Խոջալույի դեպքերի 32-րդ տարեդարձին։ ՆԱՏՕ-ին անդամակցելուց հետո Շվեդիան խոստանում է 600 զինվորական տեղակայել Լատվիայում։ Լատվիական ռադիոյով ասել է լատվիական անդրատլանտյան կազմակերպության գլխավոր քարտուղար Սիգիտա Ստրուբերգանը, փոխանցում է Լենտան։ ԱՄՆ ռազմաճոմային ուժերի զինծառայողն ինքնարկիզվել է Վաշինգտոնում Իսրայելի դեսպանատան մոտ 9 ժամ բողոքի Գազայի հատվածում պատերազմի դեմ եւ մահացել, հայտնում է NBC News-ը հղումանելով իշխանություններին։ Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի ղեկավարների Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանդիպումը տեղի չի ունենա Ռուսաստանում նախագահական ընտրություններից առաջ, սակայն ամենաբարձր մակարդակով շփումների նախապատրաստման աշխատանքներ են ընթանում, ասել է ՌԴ նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Հայաստանի տարածքում ՌԴ նախագահի ընտրությունները կանցկացվեն մարտի 17-ին ժամը 8:00-ից մինչև 20:00։ Այս մասին հայտնում են Հայաստանում Ռուսաստանի դեսպանությունից։